Պատերազմի հետևանքով Արցախից տեղահանված մի քանի ընտանիք հաստատվել է Հայաստանի Օշականի եւ Ագարակի համայնքներում։ Համայնքային կյանքում նրանց ինտեգրումը հեշտացնելու համար այդ համայնքների 3 երիտասարդ ընկերներ կյանքի կոչեցին մի գաղափար, որը ստացավ համայնքի մի մասնիկ անվանումը։ Արցախ լրատվականի հետ զրույցում ծրագրի հովանավոր միավորող կամուրջ կազմակերպության նախագահ Ռազմիկ Մնացականյանը նշեց. Նպատակ ունեն արցախցիներին այստեղ ժամանակավոր բնակություն հաստատած մշակութային փոխանակման միջոցով, դասընթացների միջոցով ինտեգրել համայնքային կյանքին։ Ծրագիրը մեկնարկեց շաբաթներ առաջ արցախցիների եւ տեղի բնակիչների մասնակցությամբ կազմակերպված միջոցառմամբ։ Սա փուլային ծրագիր է, ասում է Ռազմիկ Մնացականյանը, ընդ որում յուրաքանչյուր փուլն իր նպատակն ունի։ Վաղը չէ, մյուսօր արդեն դասընթացների փուլն է սկսվելու, ուսումնասիրելու են տեղական ինքնակառավարման մարմինների գործունեությունը, որովհետև իրանք էստեղ ապրելով նաև կարիք են ունենում պարբերաբար դիմել տեղական ինքնակառավարման մարմիններին, ու իրանց համար շատ կարևոր է նաև իմանալ, թե ոնց դիմել կամ ում դիմել, որտեղ դիմել, ու այդ ամենը իրենք ամսի 16-ին ուսումնասիրելու են։ Հետո արդեն հաջորդ շաբաթ իրենք ունենալու են հաղորդակցության հմտությունների դասընթաց, որի ընթացքում դիմում գրել են սովորելու են, թե ինչպես հաղորդակցվեն առհասարակ համայնքապատկան մարմինների հետ, համայնքային կառույցներ դիմելիս ինչպես շփվեն նրանց հետ։ Ծրագիրը նաև մշակութային բաղադրիչ ունի, այն խոստանում է հետաքրքիր լինել, ասում է հովանավորը։ Մասնակիցները փոխանակվելու են ուտեստների պատրաստմամբ, ագարակի ու օշականի մասնակիցները պատրաստելու են տեղի ուտեստներ, իսկ Արցախից եկածները արցախյան ուտեստներ են պատրաստելու ու փորձելու են համեմատել իրենց խոհանոցները։ Ունենալու ենք բարբառների փոխանակման օր, որովհետև օրինակ ագարակցիները արևմտյան Հայաստանից եկած են, իրենց բարբառը տարբերվում է, օշականցիներին մի փոքր ավելի արարատյան բարբառն է մոտ գրական հայերենին, ու արցախցիները նել արցախյան բարբարով պետք է փոխանակում կատարեն։ Մշակութային ծրագրերում կլինեն նաև տարածաշրջանին բնորոշ երկու բարի օրեր, ճանաչողական արշավներ։ Ռազմիկ Մնացականյանի խոսքով ընկերական հարաբերությունների զարգացումից զատ արշավները նաև այլ նպատակի կծառայեն։ Համայնքում գտնվող բոլոր կարոցներին Արցախից եկած հայրենակիցներին ծանոթացնելն է, որտեղ իրենք երկու արշավ են ունենալու՝ մեկը Ագարակ համայնքում, մեկը Օշականում։ Նախաձեռնողները համոզված են, որ ծրագիրը կհաջողի, հարցին թե որքան կշարունակվի այն համայնքի մի մասնիկը ծրագրի ղեկավար Անուշ Դարմանյանը պատասխանեց. Այնպիսի միջավայր կստեղծենք, որ մեր մտերմությունը ավելի լավ լինի, ու փորձեմ այստեղ այս մարզում ու գյուղում անելուց հետ նաև գանք Արցախ, այդտեղ շարունակենք ծրագիրը։ Ուզում եմ, որ շարունակական լինի, որպեսզի ոչ միայն այս երկու համայնքի բնակիչները ու արցախցիները մասնակցեն, այլ նաև այդտեղ բնակող Ստեփանակերտից կլինեն, գյուղից։ Համայնքի մի մասնիկը ծրագրի նախաձեռնողներն ու կազմակերպիչները նշում են, որ բոլոր միջոցառումները բաց կլինեն հանդիսատեսի համար, միայն վերջինը՝ դերախաղը, փակ։ Մարգարիտ Աղուշունց, Արցախ լրատվական։